Սիրելի հայրենակիցներ, նոր տեսա մամուլում հրապարակում, որ Ադրբեջանից եկած բենզինը ըստ էության վաճառվելու է, դա պրեմիում բենզին է, 430 դրամ, իսկ այդպիսի բենզինը սովորաբար մեր երկրում 500, 520 դրամ է եղել դրա գինը, այսինքն մինչև 90 դրամ ավելի ցածր գնով է վաճառվելու, ինչը լավ է, եւ իհարկե նաեւ տեսա, որ որոշ քաղաքացիներ նշում են, որ իրենք չեն պատրաստվում գնել այդ բենզինը եւ այլն։ Սիրելի քաղաքացիներ, դուք ազատ եք, հենց դա է մեր խնդիրը, որ դուք ազատ լինեք, դուք ինքներդ որ բենզինը ուզենաք առնեք, ինքներդ ընտրեք որտեղից եք ուզում առնել, պետության խնդիրն է հնարավորինս տարբեր տեսակ, մեծ տեսականի կարողանա ձեզ համար ապահովել, անխափան երթուղիներ լինեն, որպեսզի այդ բենզինը եւ մյուս ապրանքները Հայաստանում մշտապես լինեն հասանելի եւ իհարկե հետևենք, որպեսզի որակը բարձր մակարդակի վրա լինի եւ ձեզ քանակի մեջ չխաբեն։ Այստեղ է պետության խնդիրը, մնացածը արդեն դուք ինքներդ եք ընտրում։ Սիրում ենք բոլորիդ։